Ծրագիրը կառուցողական երկխոսության հանձնարարություն ֆինանսավորվել է ԵՄ-ի կողմից և հիմնականում նպատակ է հետապնդում ուժեղացնել քաղաքացիական հասարակության կազմակերպությունների կարողությունները, որպեսզի կարողանան կառուցողական երկխոսություն իրականացնել կառավարության պետական տարբեր մարմինների, տեղական ինքնակառավարման մարմինների հետ։ Մենք ունենք թիրախային մի քանի ոլորտներ, առաջի ոլորտը դա արդարադատության ոլորտն է, երկրորդը կրթությունը, երրորդը բիզնես ոլորտը, ինչպես նաև 6 այլ ոլորտներ, որոնք մենք կընտրենք կառավարության հետ համագործակցությամբ, մյուս ոլորտային դերակատարների հետ համատեղ այս ծրագրի նախապատրաստական ամիսների, 3 ամիսների ընթացքում։ Ծրագիրը ունի մեծ դրամաշնորային բաղադրիչ, շուրջ 870,000 եվրո, որը նախատեսում ենք համապատասխան ուսուցումներ անցնելուց հետո տրամադրել քաղաքացիական հասարակության կազմակերպություններին, ինչպես մարզերում փոքր դրամաշնորհների տեսքով մինչև 10,000 եվրոյին համարժեք դրամի սահմանում, այնպես էլ ոլորտային կոալիցիաներ ստեղծելու կամ ուժեղացնելու համար մինչև 70,000 եվրոյի սահմաններում։ Հիմնականում մենք նաև պետք է ոլորտային խնդիրները վերհանենք, այսինքն ձեր հետ միասին մյուս դերակատարների ու փորձենք օգնել կառավարությանը ոլորտային այդ մեկ հիմնախնդրի ամեն ոլորտի սահմանվան, ինչպես նաև հանրային քաղաքականությունների այդ ոլորտի մշակման, այդ policy paper-ների և իրականացման առումով։ Առհասարակ քաղաքացիական հասարակության դերակատարությունը մեր երկրում հատկապես կարևորվում ու շեշտադրվում է վերջին ժամանակաշրջանում, իսկ կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում իրականում անգնահատելի են այն ջանքերը, որոնք քաղաքացիական հասարակության տարբեր ներկայացուցիչների կողմից կատարվում են, թե ուսումնասիրությունների, թե վերլուծությունների, թե խնդիրների վերհանման, կարծես այսպես ասենք, ահազանգման տեսանկյունից, և պետական մարմինների համար դրանք իրականում շատ կարևոր, թե ուրեմն այսպես ասենք, նյութ են և վերլուծական նյութ են, և նաև պրակտիկ արագ ուրեմն արձագանքման համար բավականին լուրջ ուրեմն այսպես ասենք իրենց մեջ պոտենցիալ են պարունակում, և այդ առումով ես շատ բարձր եմ գնահատում համագործակցությունը հենց նաև ձեզ հետ և կոալիցիայի հետ, և կարծում եմ, որ այն ծրագիրը, որը պաստորեն Եվրամիության շնորհիվ հնարավորություն ենք մենք ստանում իրագործելու, քաղաքացիական հասարակություն իրագործելու, ընդհանուր առմամբ տեղավորվում է կառավարության կողմից հակակոռուպցիոն ուրեմն քաղաքականության ազդարարված ուղղությունների շրջանակում, և ըստ էության ես ուզում եմ հույս հայտնել, և բացի հույս հայտնելուց նաև ուզում եմ վստահությունը արտահայտել, որ ծրագիրը իր տարբեր կոմպոնենտներով, թե դրամաշնորհային բաղադրիչները այս կամ այն հասարակական կազմակերպությանը տրամադրելու միջոցով, և թե առհասարակ արդյունքային տեսանկյունից, որպես գլոբալ մեկ արդյունք ապահովելու տեսանկյունից, օգնելու է մեզ և մեծ արդյունքներ է արձանագրելու, և այս տեսանկյունից համարում եմ, որ մենք ոչ թե մենք միասին ենք քայլում ու նույն ուղղությամբ ենք նայում, և այս առումով պիտի արձանագրեմ հերթական, հաջողված համագործակցության ձևաչափն ու քայլը։